Եվ այսպես ավանդույթի համաձայն մոլորակ լրատվական այսօր ևս աշխատել է հատուկ ռեժիմով, տեսանյութեր ունենք մարզի բոլոր խոշոր համայնքներից։ Մինչ այդ տեղեկացնեմ, որ հաղթանակի օրվա կապակցությամբ ուղերձը հղել Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանը։ Սիրելի հայրենակիցներ, այսօր մաց հաղթանակների տոն է, հանուն հայրենիքի մղված գոյամարտերի հաղթանակների օր։ 71 տարի առաջ ֆաշիզմի դեմ տարած մեր պապերի փառապանց հաղթանակի և նրանց որդիների ու թոռների պանծալի հաղթանակի տոնը, որը նշանավորվեց 24 տարի առաջ Շուշի ազատագրման համազարկերով։ Շնորհավոր մեր հաղթանակների տոնը։ Իրադարձությունների բերումով այսօր առաջին անգամ իրենց փառապանց տոնին ներկա չեն մեր խիզախ երկրապահներից շատերը։ Նրանք իրենց զինվոր որդիների կողքին են հայրենիքի պաշտպանության դիրքերում։ Պատմական ճշմարտության նառերեսվելու գիտակցությունը չունեցող իր բարոյական ու ռազմական պարտության հետ չհաշտվող հակառակորդը մարդատյաց մաղձով դարձյալ արկածախնդրության է դիմել, հավակնելով խախտել հրադադարն ու մեզ պարտադրել նոր ռազմադաշտ։ Շուրջ մեկ ամիս է, ինչ մեր անձնվեր որդիները, նրանց օգնության հասած նախկին ազատամարտիկները, երկրապահները վտանգված հայրենիքի պաշտպանության դիրքերում են և հուշկու հակահարված են տալիս թշնամուն։ Թշնամին մեզ պարտադրում է ունենալ ևս մի հաղթանակի օր, և դա մենք կունենանք։ Հանուն հայրենիքի բռնցկվելու, հայ զինվորի, հայ տղամարդու, հայ ժողովրդի հայրենասիրության անհրավակալի դրսևորումն արդեն իսկ մեծ հաղթանակ է, որ արձագանքվում է մարդկության բարոյականության պատմության էջերում։ Քանզի աշխարհի առաջադեմ ժողովուրդների համար այս օրերի իրադարձությունները ևս ապացույց դարձան, որ Արցախը հայ ժողովրդի պատմական հայրենիքի անբաժանելի մասն է և արդարացի է նրա պայքարը նվաճողական մոլուցքով տառապող եկվորների դեմ։ Հայրենիքի սահմանները պաշտպանելու համար համաժողովրդական ինքնաբուխ միասնություն դրսևորվեց նաև լոռեցիներիս կողմից։ Կամավորական ջոկատներն անմիջապես օգնության շտապեցին մեր զինվորներին։ Անհետաձգելիորեն կազմակերպվեց Լոռի Արցախ մարզային հանձնախումբը, որը համակարգեց պայքարի առաջնագծում գտնվող մեր հայրենակիցներիս համար անհրաժեշտ օգնություն հավաքագրելու և առաքելու գործը։ Կար ժամանակամիջոցում Արցախ ուղևորվեց նդամթերքով առաջին անհրաժեշտության իրերով և բուժպարագաներով բեռնված երկու շահասյուն, հանգանակվեց և փոխանցվեց ավելի քան 200 միլիոն դրամ։ Թշնամին արժանի հակահարված ստացավ հայոց բանակի զինվորների և նրանց օգնության հասած կամավորական ջոկատների կողմից, որոնց անսասան ուժն ու կորովը ներարկվում են իրենց ծնող հայրենի հողից ու ժողովրդից։ Ցավոք հաղթական դիրքերում մենք անդառնալի կորուստներ ունեցանք, անձնվեր նահատակներ, ովքեր իրենց հերոսական հուշն ու ոգու կորովը թողեցին սերունդներին։ Մենք գլուխ ենք խոնարում նրանց նվիրական անունների և Սուրբ հիշատակի առջև։ Այս օրերի մաքարումն ու մարտնչում այսօրվա ով վաղվա անկասկածելի մեծ հաղթանակը նրանց անուններն ունի։ Մենք ակնածանքով գլուխ ենք խոնարում մեր նահատակների մայրերի, հայրերի առջև, ովքեր իսկական հերոսներ ծնեցին ու դաստիարակեցին։ Փառք հայրենիքի պաշտպանության և ազատության համար նահատակված մեր հերոսներին, փառք հայոց սերունդների ազատասեր ոգուն ու նրա հաղթական բասկին, փառք հայոց հաղթական բանակին։ Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյան։ Շարունակում ենք թողարկումը, հիմա Լոռու մարզկենտրոն Վանաձոր, գլխավոր միջոցառմանը ներկային եղել Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանը և Գուգարաց թեմի առաջնորդ տերսեպու արքեպիսկոպոս Չուլջյանը։ Մանրամասները Անահիտ Կարապետյանի ռեպորտաժում։ Ուժեղ ենք միասին, կեցե մայիսին, կեցե հաղթական մայիսը։ Լոռեցինները հաղթական քայլերքով շարժվում են հայրենական մեծ պատերազմի հուշահամալիր։ Մայիսի 9-ը հայերիս համար երատոն է, Շուշի ազատագրման, Արցախի բանակի ստեղծման օրերը և վերջապես երկրորդ համաշխարհային պատերազմում ֆաշիզմի դեմ հաղթանակը, որին տարբեր ճակատներում հայության մասնակցությունը հնարավոր չէ թերագնահատել։ Ազատամարտիկն ու հրամանատարը, նահատակի ընտանիքն ու զավակները, այսօր հայրենիքի սահման պահող զինվորն ու գեներալը, հայ է, լոռեցին, ինչպես ամեն մայիսի 9-ը, այսօր էլ շտապել էր միանալ հաղթանակի երթին ու ծաղիկներ խոնարել հայրենականի մասնակիցների հիշատակը հավերժացնող հուշ Это праздник, сединою на висках, это радость со слезами на глазах. День победы, день победы, день победы. Որտեվ իմ մանկության օրերից ես հիշում եմ պատերազմի սկիզբը, երբ ճանապարհում էինք մեր գյուղի զորակոչվածներին,
Եվ միաժամանակ հիշում եմ պատերազմի ավարտը, երբ մեր գյուղում տեղավորված էր սամանամերձ Թուրքիայի գյուղում զորամասեր։ Առաջին անգամ լացով ենք վերադառնում, երկրորդ անգամ հանգարծակի, երբ ասացին Պաբեդա բառը, որ մենք չգիտենք դեռ ինչ էր, եւ սկսեցին օդի կրաջել։ Այս հիշողություններն են արտանում իմ մեջ ու հետ պատերազմյան ժամանակաշրջանի ամբողջ աշխատանքային գործունեությունը։ Հպարտության եմ զգացումով եմ ապրում, որտեղ ես էլ այն ժողովրդի զավակն եմ, որը եկել է դարերի խորքից ու պիտի գնա դեռ դարերի խորքը, եւ իր գոյությամբ, եւ իր ազգային հատկանիշներով եւ համաշխարհային քաղաքակրթությանը տված իր ներդրումներով ոչ թե բարբարոս անուն ունի, ոչ թե վայրենի ցեղերի անուն ունի, այլ ստեղծագործող քաղաքական մեջ ներդրում կատարած ժողովրդություն։ Դրանից մեծ բարձրություն ու զգացում չկա։ Շնորհավորելով նորից առաջնագից մեկնած կամավորին, պատերազմական վերջին գործողություններում զավակ կորցրած ծնողներին այդ հաղթանակների առիթով ու փառք տալով բոլոր նահատակներին, որոնց շնորհիվ մենք ապրում ենք ազատ ու խաղաղ հուշահամալիրում, հնչում է տերունական աղոթք խաղության համար։ Յուրաքանչյուր հայ նա, ով գիտակցում է հաղթանակը ինչ է, ինչ արժեք, ինչ բարոյական ուժ է կրում իր մեջ, բնականաբար այդ հայը կուրախանա և կբարձրանա այս օրով։ Իսկ նա, ով չգիտի հաղթանակի տարողությունը, խորությունը, գիտակցությունը, ըմբռնումը, եթե չգիտի, նա երբեք ու երբեք չի հասկանա, թե ինչպեսի հանստություն է հաղթանակը, հատկապես այն հաղթանակը, որ կրեցին պապերը, շարունակեցին որդիները, շարունակում են թոռները։ Սերնդե սերունդ այդ հաղթանակը կրում է ողջ հայ ժողովուրդը։ Երբ ասում ենք մայիսյան հաղթանակներ, գնում ենք դեռևս հասնում ավարայր, Սարդարաբադ, Պաշաբարան, Ղարաքիլիսա, գալիս ենք հայրենական մեծ պատերազմ, Շուշի ենք գալիս, ազատագրում ենք Շուշին պիղծ ոտքերից ու շնչերից, եւ Արցախը ամբողջությամբ ազատագրված, մեր երկիրը Հայաստանն էլ մաքրագործված։ Այս օրը մենքի տոնն է, մենքի։ Արցախյան ազատամարտի վճռորոշ մարտերից է Շուշի ազատագրումը, եւ այն դարձավ հիրավի հաղթանակի օր, հաղթության տոն, հայ մարտիկների մեծ ու նվիրական սխրանքը դարձավ եւս մեկ հերոսական պատմություն։ Իսկ այդ օրը եկավ լրացնելու պետական փառապանց տոների ցանկը։ Պատերազմի ժամանակ 8 տարեկան երեխ եմ ելել, որ պատերազմը սկսեց, ժողովուրդը գնացին ամբողջը գյուղում, ոչ մի մարդ չմնաց, տատիկ պապիկները մնացին, ու թիկունքում մենք լավ աշխատեցինք, Ստանլի մեդալն է ես ստացա, դոշ ես ավ։ Պատերազմն էլ հաղթանակով վերջացավ, այն ժամանակ ես էն չէր, Զարոդինը, Զաստալինը, ուրա ու պիրյոտ, ղեկավարնով ով չի, ով հարցան, հայրենիքը փրկել ավիզով, տարբեր ազգերով բոլորը հավաքվեցին ու պաշտպանեցին հայրենիքը, մինչև Բերլին գնացին, այ մի պապիկներ չկան, որն էլ կա հիվանդա, որն էլ չի կարողացել կա, քիչացել են Ազիզ ջան, ո՞նց Ազիզ ջան, այս ժողովրդին նայ, այս բոլորը ուրախանում են, այս հուշարձանը մենք ենք կառուցել, այստեղը ես եմ պատրաստել, բուլդուզերիս եմ մերել, Աղայանից եկել եմ այստեղ, այս փողոցը բացել են սորը, արքասո ներկա ենք ժողովրդն այստեղը, երևի 60-ը քանը թվերին, Վարդումյան ներկա սովետի նախագահը, Ասարսա գդարնա սրպավայր, ու սրպավայր է լելելա։ Արցախյան պատերազմի մասնակիցների համար օրը յուրահատուկ նշանակություն ունի, քանզի Շուշիի վերատիրումը հայ ռազմիկների կողմից վերջնականապես հուսալեքեց թուրք-ադրբեջանցի զինվորներին, ովքեր այլևս ճողոպրում են ռազմադաշտի տարբեր ճակատներից։ 1992 թվականի մայիսի 9-ը նորաստեղ ցողն էր ադրբեջանական պարտության և 1994-ը թշնամու աղերսանքով կնքված զինադադարի։ Տարիներ հետո անգիտակից թշնամին դարձյալ փորձում է հունից հանել հային, բայց միայն փորձում, քանզի հայը բոլոր ժամանակներում էլ հավասարակ կշիռ հաղթող է եղել։ Առաջերտին հայ ժողովրդին շնորհավորում եմ հայրենական պատերազմի հաղթանակի համար, մեր բոլոր վետերաններին
մնացած ժամցերի մասը 29 հոգի մնացին։ Կենթանի վետերաններ, երկրորդը Արցախյան ազատամարտի հաղթանակին շնորհում ողջ հայ ժողովրդին։ Իսկ վերջին Շուշի, այսօր միանշանի եւ Շուշի հաղթանակի օրն է, շնորհավորում եմ այն բոլոր Շուշի ազատագրման համար մասնակիցներին, դա երկրապահ ջոկատներն են եղել, հայոց բանակը նորաստեղծ։ Իսկ շնորհավորում եմ ընդհանրապես ողջ հայ ժողովրդին այս հաղթանակով։ Այսօր մեր համար 3 հաղթանակ է. Շուշի ազատագրումը, հայկական պատերազմի հաղթանակը եւ 4-օրյա մեր պատերազմը, որը մենք կարողացանք շնամուն կանգնեցնել եւ ստիպել, որ ինքը խնդրի հրադադար։ Գլխավոր մաղթանքը որն է այսօր։ Ողջ ժողովրդին շնորհավորում եմ մեր հաղթանակի համար։ Մայիսը դա մեր համար հաղթանակների ամիս է, դրան միացավ եւ ապրիլ ամիսը, ապրիլի 1-ից մինչեւ 4-ը գա ժամանակահատվածը, որ մենք կարողացանք թուրք ոսոխին կանասել Արցախի սահմանների մատուցում։ Պատմության էջերը լրացնելով այսօր էլ քարորիա պատերազմը կերտեց մի նոր պատմություն, որ հայը հաղթող է եւ միասնական է, որ հայը կյանքի գնով պայքարել գիտի հանուն հաղթանակի եւ իր հայրենիքի խաղաղության։ Մայիսի 9-ի յուրաքանչյուր հայ մարդու զգացողություն պետք է լինի հաղթական։ Մայիսյան հաղթանակները իր մեջ մեծ խորհուրդ ունի եւ բնականաբար յուրաքանչյուր հայ մարդ պետք է այդ խորհուրդներից հետեւություն անի, գիտակցի, որ մեր ուժը մեր համախմբվածության մեջ է եւ այդ համախմբվածություններ, որ մայիսյան հաղթանակները մեզ պարգևեց, եւ այդ համախմբվածություններ, որ ապրիլյան այս 4-օրյա պատերազմի ժամանակ մենք կարողացանք մեր դիրքերը ամուր պահել։ Առիթից օգտվելով ուզում եմ այս գեղեցիկ տոների կապակցությամբ բոլորի շնորհավորել, եւ միակ բանը, որ կարող եմ մաղթել մեր ժողովրդին, դա խաղաղություն։ Հաղթանակների ամիսը հայրենական մեծ պատերազմի հաղթանակից 71 տարի անցել եւ 24 տարի Շուշի ազատագրման պայքարից։ Հայերը մշտապես եղել են հաղթող եւ շարունակում են մայիսը համարել հաղթանակների ամիս։ Այս շարքին միանում է նաեւ երատոնը եւ ապրիլյան քարորիա պատերազմը, ու ասում, մենք եղել ենք կանք ու դեռ շատանալու ենք։ Անետ Կապետյան, Համլետ Պապանյան, մոլորակ։ Տոնական տրամադրություն նաև մարզի Ալավերդի քաղաքում, պատմում են անկյուն գումարած 3 հեռուստաընկերության մեր գործընկերները։